Քարկոպ տանող միակ կամրջի փլուզման հետևանքով բնակավայր հնարավոր է հասնել միայն Այրում կայարանից երկաթ գծով 3 կիլոմետր անընդհատ քայլելով։ Այնտեղ գնալիս բարեբախտաբար ճանապարհի կեսին մեզ հանդիպեց հեղեղված բնակավայր գնացող ջերմաքար։ Այս հատվածում երկաթգիծն անվթար է։ Մեծ Այյումից ենք գնում ենք Քարկոպ, Քարկոպից էլ Մեծ Այյում տեղ գնանք։ Ուտալի կերի խանութն է հիմա։ Ճաշացու բան դից խառը էլ։ Հա։ Հա, խանութն է մեն։ Ահա որ վիճակ է, էլի։ Չէ, չկա։ Ջուրը ջուր չկա, ջուր դա չկա։ Մենակ լույս կա։ Կարարները սնունդը դեղորայքն ու առաջին անհրաժեշտ այլ պարագաներ մարդկանց են հասցնում պարանների միջոցով։ Պես ես աբարանից եկելա, օգնություն ապերեմ ես։ Սնունդ է ինչ պա, ինչ պետք է ես պարհին առաջնահերթ։ Առաջի հարգա ու ոչ մի բան չի մնացել։ Հա, առաջի երկրորդ չենք նա։ Առաջի հարգեն ոչ մի բան չի մնացել տան մեջը։ Հակոստից բռնացրած այն ամենա թանգանոց ապրանքներից։ Իսկ ինչ է կատարվում հիմա Քարկոպում։ Առանց չափազանցության այստեղ պատկերը շատ տխուր է։ Քարկոպում փոխվել է ապրելու բնականոն հունը։ Աղետի առաջին օրը գետի ջրերով հեղեղված բնակավայրն արդեն տիղմով է պատված։ Դեպետի ալիքները հասել ու ավերել են գրեթե բոլոր շինությունները, շենքերի առաջին հարկերի բնակարանները։ Տներում գույքի մեծ մասն այլևս սպիտանի չէ օգտագործման, էլ չասած հենց ցած բնակարանները, որտեղ բնակիչները ապրել դեռ երկար ժամանակ չեն կարողանա։ Շատ տեղերում շենքերի հիմքերն են խարխլվել, նկուղները դեռ ջրով են լցված։ Մեծից փոքր տներից, ավտոտնակներից ու բակերից հող ու տիղմ են դուրս անում։ Ամենուր վնասված գույք ու հողի մեջ թաղված մեքենաներ են։ Մարդիկ տարիներով ստեղծածը կորցրել են վայրկյանների ընթացքում։ Մեզան ձեր մեքենա, բայց գույքեր էլ կա ու վնասվում է շատ։ Ավտոտնակ էլ եմ ունեցել, առաջ հարկտուն էլ եմ ունեցել։ Կա, մեջը շատ էլ ածկա, որ վնասվել արդեն, էլ հնարավոր չի դան վերականգնել էլի։ Ես ուրիշ մեքենել ունեմ, հասել եմ էլի որոշ մարդկանց գյուղից հանել։ Ես չեմ ընկել ավտոյի հետերից, որ այն մնա կամ էլ մեկը անեմ։ Աշխատել եմ, որ մարդկանց դուրս բերենք, կարևոր չէր, որ մեքենայի հետերից ընկնել էլի, մարդկանց կյանքը ավելի թանկ է։ Երկու մեքենա ես եմ կորցրել, ջրի տակը մնացել։ Հեսա, մեկն էստեղ կանգնած է, մեկն էլ են այն լրիվ ջրի տակ ամնացել, ամենակ կրիշն էր երևում։ Դե հողամաս ունեմ մի 6000 մետր, հետ է լրիվ ջրի տակ մնացել, ավտոտնակը սա եղել կեսից հետ ջրով, լիքը, դե տունս բարձր հարգա, տանը բան չի եղել, հետ է կորուստ, ակի չի էլ։ Սա հաստված ժողովուրդ է այն, սա հենց ամեք իրանց դարդուսը։ Բոլորը հողամասով ապրող հիմնականը մարդիկ են, հողամասները հիմա արդեն էլ պիտանի չի, չեն կար, այս մարդիկ արդեն ապրելու միշտ չկա, պետք է օգնություն առաջի հերթին պետք։ Նախ պետք է կամուրջը սարքվի, հոսանք չկա, գազ չկա, ջուր չկա, ոչ կոյուղի չկա, սա խնդիր է, պետք է առաջնահերթ այդ հարցերը լուծվի։ Շատ դժվար է, բնակավայրը շատ ուշ իր ունի մեջ կգնի, հետո ես իմ մեզանի մեր կյանքից կգնա տարիներ, մեկ էլ կտեսնենք մեծացել ենք, գոնը մեր երեխեք հիմա մի բան կարենանք ստեղծած ընենք էլ, որի ան կարենան նորմալ ապրեն։ Մի տուն չի լա, իշքան առաջի հարգի ցաղ մտելա, ցաղ մարդին չղչավի, ռեմոնտ անի, տուժվ են, որ մարդի ապրեն, ցաղ փչացրել են, իսկ վելացա։ Տեխնիկայի խնդիր կա, փոքր տեխնիկա է պետքը, սանից փոքր, որ ակուրատնի, հա, գործը տնում եք էլ, ես սան հրա, ծրաշկի հեմը թաղվեց, չէ, սննդի ուղարկել են օգնություն, հա, բան չի, սնունդն այդքան մարդկանց մա այդքան եմ, ես պային բան չի, կարևոր չի, ասմա սովածել էլ, կանենք, ուղարկի տեխնիկա պետքը, որ մաքրեն, ոչ մեկ էլ սովի կարիք չունի, փառք աստու, վերևի գյուղի ճոշկան համայնքից
ստեղ լրիվ մեծամասնություն արմատներով ճոշկանից են, եկել են ամենքնիան ազգի, փեսայա, ոչ քոմ օգնողնի կա, ուժը կա, տեխնիկայի խնդիր այս պահին։ Աղետից ահավոր ձևի տուժելա նաև դպրոցը, ավերածություններ են, գույքը լրիվ փչացել է, հատակը տիղմի մի մեջ կորած, մի մետր բարձրությամբ ջուրը դպրոցի շենքում մնացել է և ավերել ամեն ինչ, հաստաթղթերը կորել են ջրի մեջ, կազմենք հանձնաժողով, կակտավոր ենք այդ փաստաթղթերը, համակարգիչները մնացել են ջրի տակ, ինտերնետ կապը մնացել է ջրի տակ և հոսանք չունենք, ջուր չունենք, ոչինչ չկա։ Մենա հերոս են, տրակտորի վարորդն է եղել, ինքնա լրիվ գյուղի բնակիչներին տարհանել գյուղից։ Նկարահանման ժամանակ բնակիչները մեզ իրենց փրկող երիտասարդի անունն էին հուշում։ Թումանյանի ճանապարհաշինական կազմակերպության տրակտորի վարորդ Էդգար Պապինյանն է։ Գիշերը ժամը 2-ից մինչև առավոտվա 10-ն Էդգարը տարհանել է մարդկանց։ Ծախշեն ծավոցունց հանեց։ Ասիշ Գիշերը ժամը 1:30-ից կոշով, երկրորդ հարկից հանում էին ժողովրդին, երեխեքին։ Ինչև առավոտվա ժամը 10-ը։ Ամբողջ գիշեր, միջև առավոտվա 10-ը, ջրի մեջ ու գալիս էր պատրիսին ջրը տալի, ամենաշատը ես եմ վախը, որ այսքան մարդին կոշի մեջ, որչը տրակտրը չի հանգել, հետո երկրորդ գիշերով կոշը դնում է այնտեղ, գիշերվա մեկի, մեկ անցկես, իրանց հա, մոչ, հա, ոչ մեկի մատը փուշ չի մտա, դա եզակի է դեպքա, ասենք տրակտրը խարաբլն էր ջրում, վերջը, քան մարդը կոշի մեջ։ Սելավն էլ վերևից գալիս։ Մեր մաքրում եմ տանում, ուսին, ավտոներ են գալի, բարձում եմ տանում։ Տանից դուրս տալա։ Էդգարի մայրն էլ խեղդվելուց է փրկվել։ Ինձ խեղդվելուց են փրկել։ Պետք է իրան շատ մեծ պարգևատրություն անեն, ազատել են ինձ։ Ոնց էլ էլ։ Գնալով էդ են գրաղին գծենի գնեի։ Թորնիկս էլ հետը 13 տարեկան, դաժը ջուր եմ կուլ տվել, իմ տղեն տրակտոր իշտա ուշին պրկել, փոխանակ ինձ էր պրկել, հետա եկել արջի մեզ մարդկերան չի գիտացել էլի, որ ես ընդի խեղթվում եմ։ Փոքր եղբայրս խորը տեղից հանեց, ես էլ ապում էի ու մենակ գյուղապ այդ ապ արդեն դե որ գետա դարձ, ապ էր, այս սենց ապ էր, գետի մեջ էին։ Արդեն ենց էր ջուր եմ կուլ տվել էլ։ Այբեկյան ժորան, մեզ նախկին համայնքապետը, գյուղապետը, երկուսով խորը տեղից ժողովրդին բերում էին, ես էլ գնում, իրանց հանում, այդ ապ հաս, արդեն ջուր էի կուլ տվել, դե հա որ արդեն ես ջրեր ես նեմ ընկնում, ինձ տանում է։ Դերը քնել ասա տատիկ ջան, ասա վախ ես, որ ձերիցս հայն բնած իր ասենց բան արած։ Շատ չափից դուս։ Քիչեր քսել չտեղ։ Աղետի օրը փրկարարական աշխատանքներ կատարել են բնակավայրի բոլոր տղամարդիկ, ով ինչպես կարողացել է, ասում են կարևորը մարդկային կորուստ չունեն։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անկյուն Գումարած 3 հեռուստաընկերություն։